Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-977-521 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ իրավապաշտպան լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժաննա Ալեքսանյանին։ Մեր հետևորդերին հիշեցնեմ, որ Նոյան Տապան ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի Patreon-ում, Facebook-յան եւ YouTube-յան էջերում։ Բարև ձեզ Տիկին Ալեքսանյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Այս տարվա առաջին մեր հաղորդումն է փորձենք գտնել դրական ինչ-որ աշխատանքներ, որ կատարվել են, խոսենք դրա մասին, երևի թե դա կմնա հետո, բայց անդրադառնանք ինչ է կատարվում հիմա մեր ներհասարակական եւ իրավական կյանքում։ Տիկին Ալեքսանյան, դուք երկար տարիներ խոշտանգումների հետ կապված գործերով եք զբաղվել, թույլերի, տկարների, մի խոսքով այս ամենի հետ կապված երկար փորձ ունեք։ Հիմա վիճակագրությունը ցույց է տալիս, որ կալանքներն են շատացել, բավականին դրանք մոտավորապես ըստ Ֆակտոր հեռուստաընկերության տվյալների նախորդ տարվա 10 ամիսների համեմատ 350-ով ավելացել են այդ կալանքները։ Ընդ որում կալանքների թեման ինչու եմ ուզում այսօր մենք անդրադառնանք, որտեղ մենք ունենք կալանավորված անձիկ, որոնք ըստ ձեզ նաև ապօրինի են գտնվում անազատության մեջ եւ արդյոք այս կալանքը հանցագործություններն է կանխում, թե դարձել իշխանությունների ձեռքին մեխանիզմ, որով կարողանում են իրենց հարցերը կարգավորել։ Կան վիճակագրական տվյալներ, որ կալանքները ավելի շատ են, քան կալանավորվածները ավելի շատ են, քան դատապարտված անձինք հիմա այս պահին, այդպիսի վիճակա։ Մենք տեսնում ենք, որ խոսքի համար միանգամից կալանավորում են։ Այսինքն գիտեք, այդ ստանձնած պարտավորությունները Եվրոպայի խորհրդի առջև, որ կալանքը պետք է կիրառվի ծայրահեղ դեպքերում, բարբերաբար խոսվում է այդ մասին եւ ոչ միայն ես, այլև կան մարդիկ, որոնք խոսում են, անդրադառնում են, հիմնավորում են, բայց մենք տեսնում ենք, որ այս գործող իշխանությունը հենց այդ մեթոդները, այսինքն կիրառում է հենց այդ մեթոդները։ Օրինակ վերցնենք Նարեկ Սամսոնյանի եւ Ազգեն Սաղաթելյանի, հա, իրենց իմենեմնի այդ հաղորդումը, որ ունեն, ասենք նրանց կալանավորումը, այդ վայրի ձևով այդ կալանավորումները, Են գիտեք չէ դա ոնց է եղել, որ Ալեն Սիմոնյանը, ազգային ժողովի նախագահը, նրանց անվանել է էշի լակոտներ եւ գրառում է արել, այդպեսի գրառումը կա։ Եվ այս տղաները պատասխանել են իրեն եւ ներողություն այդ բառը հետույք բառի համար, ասենք կալանավորված են եւ հիմա բողոքարկում են, մի ամիս ու կես նրանք կալան, համարը 2 ամիս է կալանքի տակ են նրանք, այսինքն ինչի խոսքի համար մարդուն կալանավորելը ընդհանրապես, ասենք ոնց կարելի է։ Ընդ որում Եվրոպայի խորհուրդը հակադարձում է եղել եւ ոչ թե իրենց նախագահը։ Այո, հակադարձում է եղել եւ իսկով ասեց, որ ազգային ժողովի նախագահը եւ ընդ որում ինքն է հայցը ներկայացրել դատարան։ Այսինքն մենք տեսնում ենք նաև այդ ճնշումները դատարանի վրա եւ Նիկոլ Փաշինյանի կողմից ուղղակի հայտնի են դատավորները, որոնք միանգամից կալանք են տալիս, որովհետեւ այդպես են ցանկանում իշխանությունները, նույն Ալեն Սիմոնյանը։ Դու ոնց կարող ես այդպիսի բառերով խոսել մարդկանց հետ։ Դուք հիշում եք, չէ՞ որ նա թքել էր նաև քաղաքացու դեմքին եւ անպատիժ է մնացել, նշանակում է ինքը շարունակում է, այսինքն նույնիսկ պատժի մասին խոսել մենք հիմա մի տեսակ ծիծաղելի է թվում, որ իշխանությունից որևէ մեկը կարող է պատժի ենթարկվի, էլի։ Եվ ուզում եմ ասել, նաև Սրբազան, Միքայել Սրբազանը, օրինակ Աջապահյանը, որը հենց խոսքի համար է կալանավորված, մենք այստեղ ձեր եթերում մի անգամ էլ ենք խոսել, գիտեք ինքը այն ինչ որ ինքը ասեց իր խոսքում բանավոր, մեկ անգամ հաղորդում ստացան այդ թեմայի շուրջ, մերժեց դատախազությունը, ասեց, որ դեռ հանցակազմ չի տեսնում։ Մի տարի ու կես հետո այդ նույն բանի համար այս մարդուն կալանավորում են այն դեպքում, որ որևէ մեկը չի հետևել իր այդ խոսքին, հասկանում եք, ինքը ազդեցություն չի ունեցել, ու դուք տեսնում եք ինչ խիստ պատիժ սահմանեցին, այնակ տիպիկ խղճի բանտարկյալ է Միքայել Սրբազանը, եւ մյուսներն նույնպես սարկած գործեր են, եւ կալանքի տակ ինչքան մարդ էին վերցրել, մենք հենց թեմայի մեջ ենք խոսում,
Հիշում եք, որ այդ ահաբեկչությունը, աղմուկաղաղակ բարձրացրեցին վարչապետով, ազգային ժողովի նախագահով ու գիտեք ինչ, երբ որ այդպես ճճում իրենք գոռում են, որ ահաբեկչության նախապատրաստությունը տեղ ունեցել, դու հասկանում ես, որ հիմնավորումներ չունեն։ Դրա համար է այդ աղմուկը։ Եվ իրոք այդպես էլ եղավ, երբ որ նախաքննությունը ավարտվեց, պարզեց, որ այդ ուրիշ ձայնագրություն է եւ ուրիշ բանի մասին էր խոսքը։ Եվ ոչ թե ահաբեկչության նախապատրաստության մասին էր խոսքը։ Եվ այդ ձայնագրությունները, երբ որ բացահայտվեցին, երբ որ հասանելի դարձավ բոլորիս, մենք էլ լսեցինք եւ մեկնաբանություններ տվեցին նաեւ փաստաբաններ, մենք տեսանք, որ դա կեղծ եւ սկսեցին կալանքից ազատել այդ մարդկանց։ Դուք հիշում եք երևի այն կնոջը, որ Լիդիային 5 ամսից ավել եւ խստագույն կալանքի բան էին տվել, չէ, առանց հարազատների տեսակցությունների 3 ամսով երկարաձգում են։ Գիտեք, այստեղ հանրային այդ արձագանքը շատ օգնեց նստածույց կազմակերպեցին։ Եվ այո, նստածույց կազմակերպեցին եւ ասենք ինչու եք դուք ձեր քաղաքացիներին այդպես վերաբերվում։ Ինչու եք դուք հայտարարում եք, որ դուք ժողովրդավար եք, չնայած որևէ աղերս չկա ժողովրդավարության հետ, այն ինչ որ մենք տեսնում ենք հիմա շատ եւ շարունակվում են եւ դուք պատկերացնում եք Մարի ջան, եթե հիմա այս ընտրությունները մոտենում են եւ ամեն ընտրությունների ժամանակ ավելացել է բռնությունը լրագրողների նկատմամբ եւ այդ եւ ոչ միայն լրագրողների նկատմամբ, մենք դեռ չգիտենք ինչեր կկատարվի, տեսնում եք թե ինչ վիճակ է, շատ անհանգստացնող է, ասենք այդ մարդիկ իրավունք չունեն ինչ որ խոսելու, ինչ որ իրենց կարծիքը հայտնելու Ասում կարծիքը հայտնեք, բայց հակապետական հայտարարություններ հակապետական հայտարարություններ ով է արել, օրինակ այդ տղաները արել էին հակապետական կոչեր մի արեք, հեղաշրջման կոչեր մի արեք։ Չէ, ոչ, ինչի պետք է հեղաշրջման կոչ չանեն, հեղափոխության կոչ չանեն։ Հեղափոխության կոչ հենց ինքը վարչապետը ասում է հեղափոխություն արեք, եթե ինչ որ մի բան ձեզ ուղղակի այնքան կարճած են իրենք այդ իշխանությունից, որ եւ գիտեք տեղի են ունեցել բաներ, որոնք նրանց սպառնալիք են նրանց համար, կարող է եւ անազատության մեջ հայտնվեն, ասենք, եթե իշխանություն չունենան, եւ այս պայքարը իշխանության մնալու ցանկացած առիթ օգտագործվեն մարդկանց կալանավորելու համար։ Եվ եկեղեցականների, բարձրաստիճան հոգևորականների կալանքները, այդ հիմա նայեք, 4-ը 3 արքեպիսկոպոս եւ 1 եպիսկոպոս բարձրաստիճան հոգևորականներ են, որոնց մեղադրանքները ապօրինի են եւ հիմնավորված չեն։ Եվ Արշակ Սրբազանին ընդհանրապես 7 տարի առաջ նա թմրանյութ է փրկցել ինչ որ մեկի, ասենք նպատակը ավելի շատ եւ պատժելը կալանքը որպես պատիժ են կիրառում եւ նաեւ նպատակը վարկաբեկելն է, վարկաբեկում են այդ անձին, փորձում են վարկաբեկել, բայց այն ինչ հիմա տեղի է ունենում, ասենք եկեղեցու այդ կալանքները ես դիտում եմ եկեղեցու դեմ ուղված այս հարձակմանը իշխանությունների կողմից շատ ծանր է։ Իշխանությանը մոտ գտնվողներն ասում են սերի կայություն է, երբ որ դուք հայտարարում եք, որ մենք եկեղեցու դեմ ենք, մենք եկեղեցու դեմ չենք։ Գիտեք, իրենք այդ նախ ուզում եմ արձանագրենք, որ սուտը եւ խաբեությունը մենք բոլորս ենք տեսնում, այն ինչ որ իրենք այդ նույն իշխանության մոտ գտնվողները, ասենք, մեկնաբանում են Միքայել Սրբազանի կամ Սամվել Կարապետյանի, որ ասեց մեր ձևով կմասնակցենք, ընդ որում եթե դուք լսեք իր ձայնի երանգը շատ հանգիստ է ինքը դա մեր ձևով, այսինքն դեռ չգիտի կարող է նման ձևով ասել, չէ, բայց ես այդ իշխանության մոտ կանգնածներից մեկնաբանում են, որ մեր ձևով նշանակում է զավթել, հարձակվել իշխանության վրա, սպանություններ կատարել, փող, այսինքն մենք ոնց կարող է այդ մեկնաբանությունները
չգիտեմ ում համար է։ Եվ եթե չեմ սխալվում, լեզվաբան Նարինե Դիլբարյանին հենց այդ բանը բանելու համար կանչել էին փորձագետին, որը նույնը ճիշտ է Միքայել Սրբազանի ժամանակ էլ գիտեք այդ փորձագետները այնտեղ կարծիք հայտնեցին էլի, որ իր խոսքի մեջ չկա ոչ մի սպառնալիք, ոչ մի նույնը հիմա Նարինեին են որպես փորձագետ գնացել տունը Ես չեմ շմիրա տունը խուզարկել, բայց մեկ ուրիշին է խուզարկել, բայց որ կանչել են մեկ ուրիշ փորձագետի, լեզվաբանի խուզարկել էին տունը եւ դա աննկարագրելի, աննախադեպ մի բան է։ Իրենք ուզում են անդադ այդ ուժի, այդ ճնշման բանը պահել մեր քաղաքացիների մարդկանց վրա։ Հիմա դուք տեսնում եք ասենք եկեղեցու Բաքում երեք շատ կուզենամ պատմել մեր սիրելի ունկնդրներին նաև Կիրակի օրվա պատարագի ժամանակ ինձ պատմեցին մայր տաճարում այն հիշում եք այն մեր կաթողիկոսներից մեկի շիրմաքարի վրա որ բարձրացել էր Դուրգարյանի հարազատը, որը փոխտնօրենն է։ Ասել է չեմ իմացել, որ այդտեղ գերեզմաններ կա։ Այդ չեմ լսել, որ ասել է, բայց ես լսեցի, որ Դուրգարյանը ասում էր, որ ինքը ուզեցել է օդափոխվի, դրա համար բարձրացել է շիրմաքարի վրա կաթողիկոսի։ Բայց մենք գիտենք այդ Դուրգարյանի պահվածքը ինչպիսին է եղել այնտեղ եւ կան տեսանյութերը եւ կարող են նայել։ Եվ ասեմ ձեզ, որ այս Կիրակի օրվա պատարագի ժամանակ մարդիկ եկել էին այդ շիրմաքարը, մաքրում էին արցունքները աչքներին, ինձ պատմեցին, որ ինչ որ մաքրում էին, կտորներ էին բերել հետները, շատ հուզիչ էր ինձ համար էս որ պատմեցին, այդ վերաբերմունքը մեր եկեղեցու նկատմամբ, այդ ամեն ինչին շատ հուզիչ է, որտեվ իրոք մեր ներսում այդ ամեն ինչը կա Եվ շատ դժվար ենք հասել դրան եւ մեր այդ մայր տաճարի նկատմամբ մեր ակնածանքը եւ այլն եւ ասեմ որ մի հրաշալի պատարակ էր հետեւել եմ ամբողջ չէի գնացել ճիշտ է այնտեղ բայց եւ հիմա այս վարկաբեկումը եկեղեցուն այս սարսափելի է ուղղակի ասենք այդ նույն Նիկոլ Փաշինյանի մոտ կանգնած իրենց արևմտամետ հռչակածները ձեր եթերում գիտեմ որ լինում են կաթողիկոսին ավազանի անունով են ասում են Նիկոլ Փաշինյանը արդեն ասում է պետ դե ինքը իր կներեք սեռական օրգանները հայտարարեց որ ցույց կտա կաթողիկոսին չէ եւ եվրոպական մամուլներ գրել վերնագրեր են ուղղակի եվրոպական Евроньюзում եւ այլի ես ինքս եմ տեսելու ասենք այդ հայոյանքներից լավ դուք ուրիշ մեթոդ չունեք աշխատելու բանակցելու խոսելու եւ ի վերջո դուք կոպտորեն խախտում եք սահմանադրությունը կոպտորեն եւ գիտեք այս վերջին այդ որտեղ պետը անվանել ես ինչ վարչապետի ստորագրությամբ այնտեղ նա ինքը իբր որպես հետևորդ էր բարենորոգման մասին հայտարարություն տարածեցին, այո, որպես վարչապետ ինքը մակաբեր։ Եվ իրավաբանները, փորձագետները իրավական գտնում են, որ դա սահմանադրական կարգի տապալման ուղղակի կոչ է իր մեջ պարունակում։ Եվ այն, որ դու եկեղեցին տարանջատված է սահմանադրությամբ եւ դու իրավունք չունես միջամտելու, խառնվելու իրենց գործերին, թե աղջիկ ունի, հետո ես որպես հետևորդ եմ, հետո ես որպես չգիտեմ ինչ եմ, այդ հարցերը թող լուծեն իրենք ներսում, իրենց հարցերը եւ գիտեք օրինակներ կա, ընդ որում Հիսուս Քրիստոսին մենակ չեն թողնում, այդ կոչերը անում, պիղծ հայտարարություններ եմ համարում, ասենք նաեւ ես շատ ծանր տարա, երբ որ Զատիկի օրը, Սուրբ Ծննդյան օրը նա այսպիսի միջոցառում էր կազմակերպել, այսինքն հարամելու օրնել էր հատուկ նշված այո, մարդկանց ուրեմն այդ տրամադրությունները, այդ վերաբերմունքը ապականելու նպատակով էր դա արված։ Եկեղեցին էր Աննա եկեղեցին էր հենց հատուկ ընտրված Բագրատ Սրբազանի կարծես թե եւ քննադատում էին, չէ՞ որ այնտեղ հավաքում են մարդկանց ինչ որ կոչեր են անում։ Սա նողկալի ուղակի եւ ես սա այլասերում եմ համարում
Սուրբ Ծննդյան օրը։ Այստեղ ո՞րն է ձեզ համար կարևոր, այն որ իրավական դաշտը ճիշտ չի աշխատում, թե այն որ պրոֆեսիոնալներ չունենք, թե այն որ մենք դրսի համար ենք, տեսնում եք դուք ասում եք որ եվրոպական մամուլը գրում էր այդ ամենի մասին, ո՞րն է այստեղ ձեզ համար, թե ներսում ենք պառակտվում եւս մեկ անգամ սա որ օրենքը չի գործում։ Օրենքը չի Ինձ համար առաջինը նա է, որ վարչապետը ամեն ինչ ուզենա կարող է անի եւ տենց է իրեն պահում։ Հիշում եք, մի շրջան հայոյում էր, ինչպես ուզում վիրավորում էր, ասենք, կանոնական հերթով անցնում է տարբեր, բայց նա իրավունք չունի օրենքը բացահայտորեն խախտելու, ինքը երկիրը անօրեն է դարձնում։ Հիմա նայեք, սա ես չգիտեմ, կարող է բանդիտիզմի վերածվի։ Նայեք, Թալինի համայնքապետը գնում է այդ եկեղեցին, Նախիջևանի Մայրտաճարի բակում իրեն պահում են խուլիգանական պահվածքով տեսանյութերը արկա են, դուք էլ տեսել եք երևի, եւ այդ հայոյա խառն խոսակցությունների վար հետո ոչ ոք նրան չի մեղադրում։ Դատախազություն են դիմում, բայց դատախազությունը մինչև օրս ուսումնասիրում է, թե կա արդյոք հանցակազմ այդ խուլիգանության այդ արտահայտությունների մեջ։ Սա շարունակում է, քանի որ անպատիժ է, սա շարունակում է Թալինի եկեղեցում եւ թույլ չի տալի, որ քահանան այնտեղ կարգը ինքը վարի պատարակը եւ այլն եւ ինքը մտնում է, պահանջում է, որ իրեն պետք է խաչքավոր, ելի նույն պահվածքով եւ նրան պաշտպանում էր ոստիկանությունը Թալինում։ Հասկանում եք, եւ այս մարդը ոչ էլ այդ մի պահվածքի համար, այսինքն եւ լսեցի երեք Առողջապահության նախարարը ասեց, որ նա հիանալի համայնքապետ է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի կադրերը այդ մարդիկ են։ Այդ մարդն է, այդ համայնքապետը, որի դեմքին որ դուք նայում եք, ուղեղի մտածողության որևէ բան չկա։ Նույն դատախազն է, որը երբեք գործ չի հարուցում այդ խուլիգանական պահվածքների համար, ոչ Էջմիածնի Մայրտաճարի տեղի ունեցածի ժամանակ եւ ոչ այդ Թալինի, որը շարունակվում է, եւ գիտեք ժողովուրդը դուրս է եկել եւ քահանան, որ կոնֆլիկտ չլինի։ Այսինքն մեր ժողովուրդը ինչքան, գիտեք, որ ասում են законопослушный է, կամ որ խուսափում այդ հավատացյալ ժողովուրդը եւ նա մնացել է այնտեղ, կարգ են արել, ինչ են արել, մարդիկ հետո են եկել, նրանք երբ որ հեռացել են, հետո են։ Սա ինչ վերաբերմունք է մեր ժողովրդի նկատմամբ։ Ոնց կարող է մի անձը այսպիսի պահվածք ունենա, բացահայտ խուլիգանական, եւ սա խրախուսում է, օրինակ համարում եմ, որ առողջապահության նախարարը խրախուսում է, պարզ է, որ Փաշինյանն էլ է խրախուսում, երբ որ այնտեղ չեն սաստել իրան եւ չեն զսպել, նշանակում է նա պետք է շարունակի իր այդ պահվածքը։ Շատ ծանր հոգեբանորեն մեր ժողովուրդը եւ շատերը մեծ մասը կարծում եմ, մենք տեսանք Մայրտաճարում ինչքան մարդեր հավաքվել եւ ինքնաբուխ այն ամսի 18-ին դեկտեմբերի, երբ որ գնացել էին այս 10 եպիսկոպոսները, ընդհանրապես նամակահանձներ, նամակահանձնելու, բայց մնացած ժողովուրդը ինքնաբուխ էր գնացել, ոչ ոք չէր բայց այս պատարագին կարծես թե հենց այդ ստորագրությունը դրված քահանաներից չկային, ովքեր որ վաստակցել էին ստորագրությանը, որ պատարագին Մայրտաճարի, այս վերջի Փաշինյանի, Նիկոլ Փաշինյանի ես չեմ հետևել իրան, ինչեւ ոչ եք կարողանում հետևել։ Լրատվությունը հայտնեց, որ նրանցից մեծ մասը, այսինքն ոչ մեկի մասին չկար, որ նրանք ինչ-որ առաջնորդներ են։ Հասկանում եք, ինքը մենակ չի թողնի եւ կոչի անում հենց հավատացյալ ժողովրդին, որ պատկերացնում եք։ Մեկ քայլ է մնացել, որ իրեն Հիսուս հռչակի, Տեր Պետրոսյանն էր ասել ժամանակին, որ նա կարող է իրեն Հիսուս հռչակել եւ վերջ։ Այստեղ ով է մեղավոր, Տիկին Ալեքսանյան։ Այդ տեսեք, չարաշահում է իշխանության։ Այսինքն մենք ինչ պիտի անենք։ Այստեղ մեղավորներ պետք է փնտրենք, թե պետք է գտնենք որտեղ ենք սխալվում։ Գիտեք, որ մեր իրավապահ համակարգը չի աշխատում։ Վարչապետը բացահայտորեն չարաշահում է իր լիազորությունները, մենք դա անընդհատ տեսնում ենք։ Խախտելով այդ օրենքները եկեղեցու հետ կապված, մենք շատ հարցեր ենք տեսնում։ Ասենք
խուլիգանական արտահայտությունները, որ անում էր, հիշում եք եկեղեցիականների, այսինքն սա որևէ այլ երկրում ժողովրդավար, իրավական դա դատապարտելի է կլիներ, երբ որ նա ասում է, որ կներեք, դոմփել է իր քերակնոջը, խուլիգանություն է սա էլի ուղղակի։ Դրանից հետո ավելի վատ բան կաթողիկոսի հասցեին եւ ընդհանրապես ասենք Սամվել Կարապետյանի մասին Տիկին Ալեքսանյան, ասենք դա վայել չի, նա վարք է թելադրում, հասկանում եք, բացի այդ այս գործողությունները հիմա կավարտեմ, պարակտել է ժողովրդին, այդտեղ վտանգ։ Այո, պարակտումը ակնհայտ է պարակտումը։ Իսկ ինչու եկեղեցին չի ձեռնարկում քայլերը թեկուզ դեպի վարչապետ այդ երկխոսության։ Նպատակահարմար չեն գտնում, թե ինչ որտեղ։ Ինձ թվում է երկխոսության այս 10 եպիսկոպոսները երբ որ հայտնվեցին, չգիտեմ էլ 10-ը թե ինչ, այդ ժամանակ նրանցից մեկը ասեց, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստ է հանդիպել կաթողիկոսի հետ, բայց ասենք անդառնալիության շեմահատված էր այլևս իմ կարծիքով, այն ինչ որ արել էր արդեն ինքը եւ կաթողիկոսի հասցեին։ Երբեմն ծնողը զավակի ներում է, չէ՞, այստեղ պետք է։ Ես չեմ կարող դատել, ես գնահատում եմ կաթողիկոսի իր երկայնամտությունը, ես տեսնում եմ, որ ինչքան զուսպ է, ինչքան խոհեմ է, ես չի շտապում ինչ որ հայտարարություններում, ինձ թվում է իրենց ավելի լավ գիտեն ինչ պիտի անեն եւ դրա համար ես ինձ թույլ չեմ տա բայց այս երկարաձգում այս գործընթացի պետք է ընդ որում քաղաքացիական պայմանագիրն ասում է հաշված օրեր է մնացել եւ օրինակ այն ժամանակ էր ասում դեկտեմբերի 18-ից առաջ էլ ասում էին ահա եւ վերջ նոր տարին սկսենք նոր կաթողիկոսով կային նման արդեն պնդումներ բայց ում փոխարեն է ինքը որոշում կաթողիկոս ունենալու հարցը ում փոխարեն է ինքը որոշում եւ հարգանքով նրան բարենորոգում է եկեղեցին թող գնա ինքը իրեն բարենորոգի բայց արդյոք կա բարենորոգման այդ եթե մարդը վարչապետ լինելով հայհոյում է ում ինչ ուզում վիրավորում է եւ եկեք գնանք դեպի Արցախյան պատերազմը հետ գանք այդ սխալների քանակը եւ այլն ընդհանրապես բոլորս ունենք բարենորոգվելու կարիք Մարի ջան որտեվ առօրյայում չէ մենք ինչ որ սխալներ մեղքեր թույլ ենք տալիս բայց դու ինչ բարոյական իրավունք ունես ընդհանրապես բարոյականություն ունի թե չէ ինձ համար դա շատ մեծ հարց է որ դու որոշես ու միանգամից կաթողիկոսին դիմես դա վայել է իր ավազանի անունով հայոյանքներ տեղաց նրանց հասցեին այդ բարձրաստիճան հոգևորականների եւ ասեմ ձեզ որ մեր լավագույն հոգևորականներից խորագետ ասենք Միքայել Սրբազանը, Արշակ Սրբազանը ես մյուսներին չեմ ճանաչում ես ասում եմ նրանց ովքեր իրոք պահել են այդ եկեղեցին, այդ հավատը մի խոսքով իրեն վերապահում է լիազորություններ եւ ինքն է որոշում կաթողիկոսը ով պետք է լինի չարաշահելով ամբողջությամբ իր այդ վարչապետի պաշտոնը չգիտեմ ինձ համար շատ մերժելի եւ շատ տառապանք է պատճառում ես ասեմ Տիկին Ալեքսանյան հատկապես այս Սուրբ Ծննդյան օրերը որ հարամ արեց ժողովրդի վրա դուրս գան Կարճատև գովազդային դաթարի եւ ասեմ որ հեռախոսազանգեր ունենք փորձենք լսել նաեւ մեր հեռուստադիտողներին հարգելի հայրենակիցներ Կարճատև գովազդային դաթար որից հետո կվերադառնանք տաղավար եւ կլսենք նաեւ ձեր զանգերին փորձենք պատասխանել Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15000 ԱՄՆ դոլար։
Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ ինչպես խոստացել ենք, լսենք մեր հեռուստադիտողին, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Okay, ես մեր ուրին ուզմիատ մի բարև ուզում առաջարկեմ։ Ասես խոսալով ոչ մի բան չեք կարանալու անեք։ Այդ մարդը հրաշատ բարև պիտի անի։ Դուք չեք պատկերացնում ինչ ծրագրեր ունի ինքը անելու։ Ինքը շատ խորավակ միազնավորություն է։ Լավ, եկեք պիտակավոր հայացքի պետք է հավաքվեն, մարդիկ իրար բռնեն։ Կարել են շուն ու կատու, պետք է իրար հավաքվեն, գրած միակավից ոնց է այդ ապրիլի 24-ից, գրում են այդ բոլոր ժողովուրդը, տոնում են այդ բարը, այդ որ տոնում են, այդ ձերի պետք է հավաքվեն այդ կան ժողովուրդ, գրած դեպի այդ հանրապետության 26 ասել հեռած։ Լավ, հասկանալի է։ Մեր մշտական հեռուստադիտողն է շատ ծանր է տանում Հայաստանում ինչ որ իրականացվում է եւ նրա առաջարկը հետեւյալն է հանրությունը չի համախմբվում Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար, որն է պատճառը եւ ինչպես ասում է ապրիլի 24-ը Ստերվին նկատի ունի հենց մոմավառության այդ ամբողջ գործընթացը, որ եթե պետք է լինում մարդիկ համախմբվում են այդ դեպքում նախ ցեղասպանության այդ ապրիլի 24-ը արդեն մեր արյան մեջ է, ամեն մեկը իր պարտքն է համարում։ Եվ կոչերով չի որ հավաքվում են, դա ոչ հավաքա, ոչ մարդիկ ուղղակի գնում են արդեն ոնց որ իրենց պարտքն է, դա իրենց արյան մեջ է։ Իսկ հավաքվել չի ստացվում, բայց գիտեք ես էլ եմ մեկ մտածում, որ խոսելը ինչ է տալիս, բայց մենք տեսնում ենք դեպքեր, ասենք այդ հանրային օրինակ այդ Լիդիայի դեպքում այդ արձագանքը, որ մեծ եղավ, ազդեցություն ունեցավ, մենք տեսնում ենք այդ 8 ամսական երեխային, որ Զարուհի Փոստանջյանի եւ այն կնոջը հանրային արձագանքը մեծ էր եւ նշանակում եւ այնպես որ լռելը ավելի շատ վատ է եւ դա անտարբերություն է եւ խոսել պետք է
որպեսզի ինչ-որ Այսօր բան մենք ինչի փոխենք։ մասին ենք խոսում։ Դուք ներկայացնում եք, որ Նիկոլ Փաշինյանի այս գործունեությունը հակասահմանական։ Ես ուղղակի, այո, ես փաստերն եմ արձանագրում, ես իրավապաշտպան եմ, քաղաքական գործիչ չեմ, եւ այն խախտումները, որ ես տեսնում եմ, ես դա անպայման դատապարտում եմ, ասում եմ, տարբեր ոլորտներում։ Օրինակ, երեք ինձ նշել էին Facebook-ում, բանտում պահվող Սասնա ծռերից Եղիազարյանը ազգանունը, իմ անունը չհիշեցի անունը, մի խոսքով, ինչպես էին իրեն այդ երկարատև տեսակցությունից հետո, երբ որ սնունդ են բերում եւ այլն, ստիպում, որ նորից հաջորդ օրը, երբ որ ավարտվեց այդ տեսակցությունը, տանեն, տուն հետո նորից բերեն, այսինքն երբ որ կանոնակարգը դա չի թելադրում, նշվել է եւ մարդկանց նսեմացնում են դրանով, ստորացնում են, որ իրենց ասածը լինի, ինչ որ մեկը այդպես է ուզում, այդպես է անում։ Գիտեք, ես այս վերջին շրջանում նոր ծառայության պետ է որ նշանակվել քրեակատարողական ծառայության, կին է, ինքը մասնագիտությամբ հոգեբան, իմ մոտ ստացվեց աշխատել իրենց հետ։ Գիտեք, ինչ-որ խնդիրներ է լինում, այս մի հարցով դեռ չեմ կապվել իրենց հետ, որտեղ 3 է եղել դա, բայց ես խնդիրները իրենց ասում եմ, հանդիպել եմ 1-2 անգամ, խոսել ենք ընդհանուր, ու կարծես ինքը պատրաստակամ է, հիշում եք այն ցմահ դատապարտյալների պատմությունը գնաց, հանդիպեց, այսինքն ես մի բան եմ պատմում։ Գիտեք, ես իրեն էլ պատմեցի, եղել եմ Կանզասի ծանր հանցագործությունների բանտում Միացյալ Նահանգներում։ Եվ երբ որ պետը եկավ, այդ բանտի, ծանր հոգեբանորեն շատ ծանր էր, ասեմ ձեզ, ես հազիվ էի դիմանում այնտեղ, որ մենք մտանք, տեսնում ես այդ կալանվածներին, այդ ճաղավանդակների հետևում տարիքովներ եւ շատ ծանր, բայց այդ պետը որ եկավ, ինքը ասեց, որ ինքը 12 տարի գլխավորում պետն է այս բանտի եւ շատ հպարտ է, որ իրեն հաջողվել է 12 տարի, ոչ մեկին չէր հաջողվել, մինչեւ այդ ինքը ասում է, որ իսկան երկար։ Ես հարցրեցի իրեն, որն է գաղտնիքը, որ ինքը ասեց, որ դատապարտյալները ինձ հարգում են։ Այսինքն դատապարտյալներից էր կախված նրա երկարատև աշխատանքը։ Մենք ներս մտանք եւ դատապարտյալներն, այսինքն ինքը նրանք դատապարտյալներին վերաբերում են որպես մարդկանց, ոչ թե որպես հանցագործների։ Այդ մարդիկ գալիս են այդտեղ իրենց պատիժը կրելու։ Չեն գալիս, որ դու իրեն վերաբերվես որպես հանցագործի, որ դու իրեն ծաղրես, դու հիշես, թե ինքը ինչով է դատապարտված, դա ձեր գործը չի, ձեր պարտականությունը չի, դա ուղղակի դուք պետք է հսկեք այդ մարդկանց իրավունքներ ունեն, նրանց իրավունքները ոչ միտեղ չեն անհայտանում։ Մենք զանգ ունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Մարի ջան։ Բարի ձեզ։ Ողջունում եմ ձեզ եւ ծերունին, ձեր նոր տարին շնորհավոր, ցանկանում եմ առողջություն ձեզ բոլորին եւ հայազգին։ Ես ուզում էի Հույրին հարցնել, որ ասում է Փաշինյանը եկեղեցու դեմ է։ Եթե Փաշինյանը եկեղեցու դեմ է, Մարի ջան, ինչու նա հիմա գնում է եկեղեցի։ Եվ այս պայքարը ով սկսեց սկզբից արդյոք։ Փաշինյանը սկսեց, թե Կաթխիկոսը սկսեց։ Շատ կարևոր է թե ով է սկսել, որտեղ կա ազդեցություն, այնտեղ կա հակազդեցություն։ Ես տենց եմ կարծում, օրինակ Ամերիկայում շատ երկու մեծ աստվածաբաններ, որ միլիոններով մարդեր հետևում իրանց, պետությունը տեսա, որ սրանք բիզնես են անում այդ բանի հետևում, եւ մի քանիսին էլ ցմահ բան տարկեց։ Ես չեմ կարծում, որ ինքը եկեղեցուն ադեմ, ինքը եկեղեցու սխալ անդամներին ադեմ։ Նա երբեք չի ուզում, որ քայ եկեղեցին, ձեր կարծիքը ինչ է այդ մասին։ Շնորհակալ ենք զանգի համար։
ասեմ, որ եկեղեցու դեմ պայքարը սկսել է հենց Նիկոլ Փաշինյանը։ Նկատի ունեն Գապագրատ Սրբազանի շարժումը։ Հա, դա հետո էր, բայց իրենք այդ երբ որ գալիս էին այդ հեղափոխությունից եկան, այնտեղ Կաթողիկոսի ունեին դեմ սկսվեց շարժում։ իրենք ունեին այդ շարժումը, այնպես որ հարգելի հարց, հա, հերոստատիտողին ասեմ, որ սկսել է դա Նիկոլ Փաշինյանի թիմի կողմից։ Նոր կաթողիկոս, նոր, չգիտեմ, այդպես էր կոչվում այդ։ Եվ էջ միացնում։ Հա, այո, եւ կային, հա, այդ բաները։ Եվ այդ միանշանակա որ չի սկսել։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ Նիկոլ Փաշինյանը գնում է եկեղեցի եւ եկեղեցու դեմ չի։ Եվ մենակ չի գնում, գնում է կնոջ հետ։ Հա, այդպես ասած, հա։ Չէ, ես եմ ասում։ Հա, դուք եք ասում, որ մենակ չի գնում։ Ուրեմն ինչու են 4 arczepiskoposներ, 4 բարձրաստիճան հոգևորականներ հայտնվել բանտերում, եթե հարցը կաթողիկոսի հետ է, ինչ կապ ունեն նրանք, որ դրանց այդտեղ կամ ինչ պարտադիր է, կամ դու ինչ իրավունք ունես եկեղեցուն փոխելու պատարակի կարգը դարերով եկած, որտեղ պետք է հնչի կաթողիկոսի անունը, վայր դու գնաս ու հայտարարես, որ չէ, դե ես չեմ ուզում լսել, ուրեմն չպետք է հնչի, ոնց կարելի է սա ասենք այս տեսակ բաները, ոնց է, ինչ է դա թողնում մարդու վրա։ Եվ էլի պետք է կրկնեմ, որ գոյություն ունի սահմանադրություն, որտեղ հստակ արձանագրվել է եւ տարանջատված է եկեղեցին պետությունից։ Լավ ենթադրենք, դու ուզում ես բարենորոգել, չնայած շատ հեռու է այդ միտքը, էլի, ինչու ես դու կաթողիկոսի հետ Ընդ որում երես արդեն այդ բարենորոգման խորհրդի առաջին նիստը տեղի ունեցել։ Հա, դե ճակերտների մեջ բարենորոգման։ Հիշում եք Սարդարապատին 2 տարի առաջ որ կաթողիկոսին արգելք էին հենց իր ծավալները։ Թույլ չտալ Նիկոլ Փաշինյանի այդ ոնց է կոչվում պահպանության, ինքդ այդպես ասաց, որ պահպանության, այսինքն, բայց նսեմացման նպատակով։ Ինչ վերաբերվում է դու նկատի ունի Բագրատ Սրբազանի, ես ինչ ասեմ, Բագրատ Սրբազանը նախ կասեցրեց իր այդ կոչումը եկեղեցական եւ այլն, այսինքն ես ինչ մտածեմ, երբ որ նա եկեղեցիներին մեր հայկական չուլան է ասում, ինչ արձագանք պետք է լինի դրան, եւ վերջապես վարչապետը վարք է թելադրում, եւ վերջապես քաղաքակիրթ ճանապարհ կա շփվելու, ոչ թե հայոյանքներով խոսելու եւ փորձել նսեմացնելու, եւ ոչ մի հայոյախոսություն չի ստացել Փաշինյանը եկեղեցու եւ մյուսների կողմից։ Մենք խոսեցինք, որ այս ուխտ երթին 2600 մարդու մասին է խոսքը, որ մասնակցել են վարչապետի հետ, քանի որ դուք ինքներդ էլ լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահն եք։ Տիկին Ալեքսանյան, որոշ լրատվամիջոցներ ուխտաերթ համարեցին սա արդյոք ճիշտ է նման մոտեցումը, այսինքն եւս մեկ անգամ նորից բաժանում է արվում այդ իրար Գիտեք, տարասխալ էր արվել։ Ոչ թե տարասխալ, այնտեղ նույնիսկ մեկնաբանություններում էր գրվում, որ մենք չենք իմացել, որ Երևանում այսքան ուխտեր կան եւ այլն։ Այսինքն դա քննարկման առարկա դարձավ։ Հա, տարասխալից սկսվեց, ուզում եմ ասել, որ բայց համարում եք, որ դա տարասխալ էր, թե դա հենց նպատակային էր։ Չէ, ես գիտեք ինչ, ես չեմ արդարացնի հիմա լրագրողների պահվածքը, շատ անգամ մենք տեսնում ենք, որ իրենք էլ որում այդ պատարակների ժամանակ բայց նաև գնահատում եմ լրագրողներին, որոնք շատ բան են բացահայտում այս մեր օրերում, ուղղակի կան էթիկայի կանոններ, որոնք պետք է պահպանվեն, ես հաճախ դա տեսնում եմ, որ այդ խախտումները լինում են։ Իսկ երբ որ Սուրբ Ծննդյան օրը դու այդ միջոցառումը, այսինքն դու չես Սուրբ Ծնունդը եւ պատշաճորեն նշում որպես երկրի վարչապետ, դու չես բանանում ժողովրդին եւ հավաք ես կազմակերպում, միտինգ ես կազմակերպում, քեզ ինքնամեծարելու այդպես այդ հայտար, ինչ արձագանք պիտի լինի, Մարի ջան։ Ես ունեի շատ ծանր զգացումներ, օրինակ ինքս, գիտակցելով շատ բան։
Այսինքն ինչ որ վարչական ռեսուրս էին բերել իր հետ այդ համայնքապետերի նման ինչ որ մարդկանց, որոնք եկել էին այդ եկեղեցի։ Այդպես ենք մենք նշել Սուրբ Ծննդյան օրը Հիսուս Քրիստոսի։ Ամեն դեպքում եկեղեցու հետ կապված Միշտ այդ պահվածքը իշխանությունը պիտի հանդուրժող լինի, Մարի ջան, այդ մենք գիտենք ընդհանրապես, չնայած ով է իրան վիրավորում, ինչ են անում, մի փոքր բառի համար են տանում մարդկանց բանտեր նետում, բայց ինչ վերաբերմունք ունի մեր ժողովրդին այս իշխանությունը, ինչու ես դու այդ օրը այսպես պահում, ինչու ես դու գնում ստիպում, որ կաթողիկոսի անունը չհնչի, դրանք մարդկանց տրամադրում են նեգատիվ, իհարկե, եւ բնական է, որ արձագանքներ են այսպիսի լինում, գիտեք, շատ ծանր վիճակում է մեր ժողովուրդը հոգեբանորեն, մենք ոչ մեկս, մենք ես օրինակ, որ այդ հայտարարությունը իրենք հրապարակեցին, ամսի 5-ին էր, չէ, երեկոյան, ես շատ վատացա, որ պատրաստում եմ եկեղեցի գնամ, չգիտեմ, այսինքն դու միտքդ ուղեղը տանում է այդ թշնամականելի այդ հեռացնելու, այդ չգիտեմ, այդ իրենց վատ բառերով, որ ես երբեք չեմ օգտագործի այդ բառերը։ Ինչու չեք թողնում այս ժողովուրդը, ուրիշ օր, ինչ ես այդ օրը ընտրել։ Ամսի 7-ին 8 անեիր, եթե բայց նպատակային է արել, որ հարամի, իրոք հարամի։ Լսենք մեր հեռուստադիտողին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ Տիկին Մարի, բարև ձեզ Տիկին Ալեքսանյան, ողջունում եմ ձեզ հրավեր Գրենդելից, շնորհավոր մի փոքր ուշացնելով ձեր մեր բոլորի տոները, Սուրբ Ծնունդը։ Տիկին Ալեքսանյան, ես լիովին համաձայն եմ ձեր հետ, որ ձեր վարչապետը անցնում է արդեն բոլոր գծերը, այն ինչ անում է եկեղեցու դեմ, եթե դա արվեր Միացյալ Նահանգներում, դա չէր հանդուրժվի։ Եվ ես նույնիսկ խորապես վիրավորված եմ, որ մեր սրբազանը, Տեր Հովնանը, մեր արևմտյան Ամերիկայի, եւս հավանաբար ենթարկվել է կոմպրոմատի միգուցե կամ ճնշման, փաստորեն ձեր իշխանությունների ձեռքը նույնիսկ հասնում է Միացյալ Նահանգների այդ տերտերներին։ Բայց այստեղ հարցը ձեր հասարակության ռեակցիայի մասին է, տեսեք, իրավունք չունի, այո, Փաշինյանը միջամտելու եկեղեցուն, լիովին ճիշտ է, դա խախտում է եվրոպական միջազգային այդ կանոնները, ես այս բազմիցս այս հարցը տվել եմ, թե ինչու Հայաստանի հասարակությունը, իրավապաշտպանները, քաղաք հասարակությունը չեն դիմում միջազգային ասենք կառույցների կամ եվրոպական կամ այլ, որտեղ նրանք կարող են ճնշում գործադրել ձեր իշխանությունների վրա, քանի որ ձեր իշխանությունները կախված են արևմտյան կառույցներից, արդյոք դա կարող է լինել հզոր զենք ձեր հասարակության կողմից ընդդեմ ձեր իշխանության։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ, շատ լավ հարց էր։ Ասեմ, որ միջազգային ատյաններ դիմելու համար պետք է մեր, ասենք եվրոպական դատարան, պետք է անցնենք ներպետական ատյաններով, դատարաններով, դատախազությունով եւ այդպիսի եւ մեկը չի, որ մեծ հավաք կազմակերպեց, որտեղ եւ հանրային գործիչներ էին, եւ քաղաքական գործիչներ էին Լևոն Զուրաբյանի նախաձեռնությամբ, տարբեր կուսակցություններից եւ այլն, եւ այդպիսի մի հայցադիմում է ուղարկվել գլխավոր դատախազություն։ Հիմա մյուս այդ միջազգային, այնպես չի, որ դատապարտող հայտարարություններ չեն եղել միջազգային, ես հիմա կդժվարանամ անունները ասել, ցավոք սրտի չեմ էլ վերցրել հետս։ Առանց մեր դիմելու։ Ահա, բայց այո, կան դիմել են եւ գուցե եւ նաեւ կան այդպիսի միավորումներ, որոնք այդ հայտարարությունները արել են եկեղեցու հետ կապված մտահոգությունը, օրինակ ես երեք լսեցի նաեւ որ շատ կասկածի տակ էին դրում Թուրքիայի մեր Սահակ Մաշալյանի եւ կարծում եմ նրանք ջանքեր են այդպիսի դնում, որ այդ միջազգային եկեղեցական կարծեմ Հռոմի Պապին են դիմել, բայց մեր հասարակությունը ներսում շատ լավ հարց է, ասեմ, որ քաղաքասարակություն ես չեմ տեսնում Հայաստանում, չկա, որտեվ բոլորը ոնց որ գնացին մեծ մասը, ոչ թե բոլորը, այլ մի ստվար հատված
որը ժամանակին ուներ շատ մեծ ազդեցություն հանրային կարծիքի եւ այլնի վրա, հիմա սատարում են ուրեմն Նիկոլ Փաշինյանին իր մոտ են։ Ես գիտեք, երևի այն քիչ միակներից եմ, որ շարունակում է խոսել։ Ես չգիտեմ, ինձ թվում է ինձ չեն էլ ներառում այդ քաղաքասարակության մեջ, ովքեր համարվում են քաղաքասարակություն։ Ում որ համարում են քաղաքասարակություն, ես այնտեղ չեմ, այսինքն չեմ կարող նե, որտեվ ես ուզում եմ, որ ճշմարիտ խոսքը հնչի։ Այս նոր մի քիչ առաջ խոսեցի մեր սիրելի հեռուստադիտողին ուզում եմ ասել, որ այդ հավաքվելը ես չի ստացվում, չեն հավաքվում մարդիկ։ Ես խոսեցինք մենք Մարիի հետ, որ այդ հանրային, ասենք, այդ կարծիքի ձևավորումը, երբ որ ընդվզում է լինում, բայց այդ էլի ինչ որ ձևով ազդում է, ինչ որ դեպքերի վրա։ Ընդ որում հենց Զարուհի Փոստանջյանին արտառոց էր, փոքրիկին։ Այդ փոքրիկ 8 ամսական երեխայի իհարկե նույն օրը նաև Եվրոպական դատարանի մեկ սուտկայի ընթացքում դա արձագանք եղավ նաև, բայց մեր արձագանքը շատ մեծ էր։ Եվ այնպես չէ, որ ամեն ինչին այսպեսի արձագանք է լինում։ Եվ իրոք, եթե Նիկոլ Փաշինյանը այսքան չպառակտեր հասարակությանը, գուցե ինչ որ եկեղեցու շատ պառակտված են, հասկանում եք այդ տեսակետները եւ այլն, բայց ինչ որ եկեղեցուն պաշտպանության կարիք ունի շատ։ Մեկ հեռախոսազանգել պատասխանենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում։ Բարև ձեզ։ Շնորհավոր եմ ձեր նոր տարին։ Շնորհակալ եմ։ Եվ հարցս այսպեսին է, չեք կարծում, որ Տիկին Ալեքսանյանին չեք կարծում, որ Նիկոլը ուղղակի պատվեր է կատարում, սպասարկում է թշնամու շահերը, որովհետև եկեղեցու նկատմամբ այսպեսի հարձակումներ եղավ այն բանից հետո, երբ կաթողիկոսը Շվեյցարիայում ստորագրեց, որ արցախահայերը պետք է վերադառնան իրենց պատմական տները, եւ դրանից հետո հետևեց Փաշազադեի ելույթը, որ ընտրենք ասեց, որ եկեղեցին, հայկական եկեղեցին ավելի վտանգավոր է, քան պետությունը, այսպեսի ինչ-որ արտահայտություն արեց։ Եվ դրանից հետո սկսեց արդեն Նիկոլի հարձակումները, որ դա չուրանա եւ այլն։ Լավ, հասկանալի է հարցը ձեր։ Նա ոչ միայն եկեղեցու, այլ մեր ընդհանրապես բոլոր արժեքների, ազգային արժեքների նկատմամբ այդպիսի ոտնձգություններ է կատարում։ Լավ, շնորհակալ ենք զանգի համար։ Գիտեք, արտաքին պատվերը շատ ակնհայտ է, ոչ միայն ուրեմն եկեղեցու հարցում, մենք շատ հայտարարություններ եւ շատ բաներ իմանում ենք ադրբեջանական մամուլից կամ թուրքական մամուլից եւ այդ Փաշազադեի հայտարարությունները եւ այո, իհարկե արտաքին պատվերը միանշանակ է։ Ուղղակի մեր հարցերի ժամանակ ես չխոսեցի, ես համաձայն եմ ձեզ հետ եւ ավելի շատ այդ արտաքին պատվերի հարցն է, բայց ես ավելի շատ չեմ համարում, մեր ժողովուրդը պետք է համախմբվի եւ թույլ չտա այսպիսի կոպիտ խախտումներով, այսպիսի հարձակումներ, ես միևնույն է համարում եմ, որ եկեղեցու դեմ է սա, հաշվի առնելով հենց այդ արտաքին պատվերը, եթե դուք հիշում եք Փաշազադեի նույնիսկ էջմիածիններ իրենց համարում այնտեղ այդտեղ եւ այլն, ասենք այդ հայտարարությունները, սա ինչ է նշանակում, շատ բադ հայտարարություններ, մենք տեսնում ենք Փաշինյանի այդ կամակատարի կերպարը շատ ենք տեսել, որ հենց նույնիսկ ասենք 3 ասեցին, այսօր Փաշինյանն է կրկնում, նախորդը շատ են այդպիսի եւ Տաթևիկ Հայրապետյանը միշտ այդ զուգահեռները նաեւ սոցիալական ցանցերում անցկացնում եւ դնում է։ Եվ այստեղ է, որ պետք է իրոք մեր ժողովուրդը, նաեւ ես ինչու՞ չէ Սփյուռքի աջակցության կարիքն էլ շատ կա այստեղ էլի, այդ համախմբման մեջ։ Ես չէի պատկերացնի, որ այսինքն այս աստիճանի պառակտումը, որ կարող է մեր եկեղեցին
մնար անպաշտպան, բայց ես չեմ համարում, որ նրանք հասնելու են ինչ-որ բանի, չգիտեմ, ես չեմ համարում, ես համարում եմ, որ նրանք չանկրում են եկեղեցու քարերը ուղղակի։ Տիկին Ալեքսանյան, ասում ենք, որ հանրությունը ինչ որտեղ բաժանվել են, անտարբեր է եւ այլն, բայց երբ որ հանրությանը հարցնում ես, նույն օրինակ թոշակառուները բավականին ակտիվ են այս եկեղեցի պետություն քննարկումների մեջ, բակերում են խոսում, փողոցներում են խոսում եւ նույնիսկ լրագրողները իրենց հարցումների ժամանակ պատասխանում են, որ Փաշինյանը թող եկեղեցու խնդիրների մասին չմտածի, այլ մտածի հենց թոշակառուների խնդիրների մասին։ Հայաստանյան։ Այսինքն մարդիկ իրենց խնդիրներն ավելի են վերդասում այսօրվա, որտեղ դա դուք պատկերացնում եք, ասենք թոշակառուի 50,000, 36,000-ից սկսենք, որ նվազագույնը 36,000 է, միջինը ասենք 50,000 է, եւ այդ ֆոնին 3 միլիոն դրամ են փոխանցում պատգամավորներին որպես պարգևավճար։ Սա զատ աշխատավարձից էլի, պարգևավճար են փոխանցում 3 միլիոն եւ այն ֆոնին, որ Փաշինյանը ասում է, թոշակառուի կյանքը նոր է սկսում, թող գնա բիզնեսով զբաղվի։ Երբ որ հաշվում է այդ 10,000 դրամ այդ հետվճարը, որ ստանալու նույնիսկ կասկածում էր արժի, որ ստանա թոշակառուն, ասում նա չի կարող արդյունավետ ծախսել այդ 10,000 դրամը։ Ասում որտեղ այդտեղ այդ գումարը հնարավոր։ Պատկերացնում եք այդ գրոշները եւ այդ ֆոնին ու դրանից հետո անմիջապես այդ 3 միլիոն ամեն մեկը, որ իրենք падգամավորներն էին զարմացել եւ ասում էին դրա մասին, որ տենց մեծ գումար են ստացել։ Ես կարծում եմ, որ իրենք ուղակի նսեմացնում են մեր թոշակառուներին, աղքատ խավին, որը 20%-ից բարձր է, 23% է կարծեմ, 23%, այսինքն մենք շփվում ենք այդ աղքատության մեջ գտնվող մարդկանց, ծայրահեղ աղքատության մեջ, դու 10,000 դրամ, դու որևէ մի անգամ կրկնակի թոշակ տայիր թոշակառուներին, այս տոներից առաջ, կամ այդ ծայրահեղ աղքատներին օգնեք, բժշկական ապահովագրությունը դուք ոնց կարող է 3 միլիոն դուք փոխանցեք բացի աշխատավարձը, ես սա բացահայտ ծաղրանք եմ համարում եւ նսեմացում թոշակառուներին, որ ասում է 63 տարեկանից հետո գնացեք բիզնեսով, ինքը ծաղրում է, ինքը ստորացնում է, որ եւ ոչ է փող կտամ եւ ընդհանրապես բյուջեին մեր հարկերից գոյացող բյուջեին վերաբերվում է այնպես, կարծես իր գրպանի փողն է դա, ինչպես ուզենա, այդպես էլ կվարվի։ Շատ եւ հիմա էլ գիտեք, այդ հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակիցներին բաժանեց 3.5 միլիոն։ Պատկերացնում եք, որ ասինքն չգիտեմ, ինչ անեն թոշակառուները, այդ ծայրահեղ աղքատության մեջ գտնվող մարդիկ։ Սա բարոյական բան է, սա ինչ բաժանում են նրանք, ովքեր Նիկոլ Փաշինյանի կառավարությունում են եւ շրջապատում են, բոլորի ոստիկանության աշխատավարձները նայեք, ինչը չենք ասի բանակի մասին։ Ընդ որում բանակի արդեն զինակոչը սկսվել է, զորահավաքը եւ տարուկես կծառայեն մեր զինվորները։ Սա ինչ կտա։ Դե բանակին ընդհանրապես, գիտեք, ես որ երկար տարիներ բանակի հարցերով, գիտեք, զինծառայողների իրավունքներով եմ զբաղվել, ինձ համար ոնց որ հիմա բանակը չկա։ Ոչ այսինքն այնպես են փակել իրենք բանակը, հիմա կրճատում են, էլի պետք է հիշենք ադրբեջանցիների կոչերը, Ալիևի եւ մյուսների, որ դուք պետքա զինված ուժեր չունենաք կամ սպառազինություն չունենաք եւ այլն։ Իսկ մենք ինչ ենք հասկանում, ինչ են անում այս իշխանությունները։ Իրենք մեզ որևէ բան ասում են։ Ասում են այս ձևով ընտրակաշարք են բաժանում հանրությանը վերընտրվելու համար։ Դե չեմ կարծում, որ այդ խաղաղությունը, որ իրենք ասում են, արհեստական եւ այդ սրանով ես ընտրակաշարք, ես կարծում եմ բանակը թուլացնելու խնդիրն է ավելի շատ, ես այդ եմ տեսնում ավելի շատ եւ ներսից էլ կան մարդիկ, որոնք խոսում են, թե ներսում ինչ է կատարվում, մենք չենք տեսնում, որ բանակը զորացնում կամ ամրացնում են։ Տիկին Ալեքսանյան, այսօր այսքանը հասրեցինք քննարկել, եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու, 2 րոպե ժամանակ ունենք։
քննադատությունը որ շատ է, ես էլ չեմ ուզում որ այսքան շատ քննադատեմ, ուղղակի շատ եմ ուզում որ գնահատվի մեր ժողովուրդը, արժեքավոր ժողովուրդը մեր, արժեքներ կրող, այս ամեն ինչում էլ ենք տեսնում էլի, եւ շատ կուզենայի իհարկե որ գնահատվեր իշխանությունների կողմից ինչ որ չափով ոչ թե այսպես վերաբերվեին այս ամեն ինչին եւ շատ կուզենայի որ Սփյուռքը մի քիչ ավելի ակտիվ լիներ մեր այդ հանրային կարևորագույն այդ նախաձեռնություններում կամ աջակցություն, ասենք եկեղեցուն եւ այլն Շնորհակալություն եմ հայտնում Տիկին Ալեքսանյան, կարծում եմ մենք հանդիպումներ կունենանք, որտեղ նորից մենք հեռախոսազանգեր եմ տեսնում, այսօր չենք հասցնի արդեն պատասխանել։ Հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում կրկին այս տաղավարում ձեզ հետ կզրուցենք խնդիրների եւ լուծումների մասին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։